Համակարգից օգտվելու համար պետք է գրանցվել լրացնելով համապատասխան դաշտերը։ Դաշտերը լրացնելուց հետո պետք է սեղմել գրանցվել կոճակը։ Որից հետո այն էլեկտրոնային փոստով, որով որ գրանցվել եք, ստանալու եք նամակ, որպեսզի հաստատեք ձեր հաշիվը։ Ստացած նամակից սեղմում ենք հրման վրա։ Մեր հաշիվը ակտիվացած է, որից հետո կարողանում ենք մուտք գործել համակարգ մեր մուտքային տվյալներով։ Եվ գլխավոր էջից ընտրելով համապատասխան քննությունը կարող ենք մասնակցել։ Քննության հարցերի ավարտին մոտենալիս առաջանում է ավարտել կոճակը, եւ սեղմելով ավարտել կոճակը կարող եք ավարտել քննությունը։ Հենց նույն պահին կստանաք իր արդյունքը, որը դուք հավաքել եք։ Հիշեցնեմ, որ քննությանը կարելի է մասնակցել միայն մեկ անգամ։ Այս պահին, եթե փորձենք կրկին մասնակցել քննությանը, ապա համակարգը մեզ տալիս է պատասխան, որ մենք արդեն մասնակցել ենք քննությանը եւ այլևս չենք կարող։